Երևանի ընդհանուր իրավասության դատարանը սկսեց մարտի 1-ի գործով սահմանադրական կարգը տապալելու եւ խոշոր չափերով կաշառք ստանալու համար մեղադրվող Ռոբերտ Քոչարյանի եւ մյուսների դատավարությունը։ Բացի Քոչարյանից անբաստանյալի աթորին են նաեւ սահմանադրական կարգը տապալելու համար մեղադրվող Պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանը, Զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ Յուրի Խաչատուրովը եւ բացի սահմանադրական կարգը տապալելուց նաեւ խոշոր չափերով կաշառք ստանալու հանցավոր ճանապարհով ստացված գույքն օրինականացնելու համար մեղադրվող անվտանգության խորհրդի նախկին քարտուղար Արմեն Գևորքյանը։ Դատավորի հարցինի պատասխան անբաստանյալներն ասացին, որ ստացել են մեղադրական եզրակացությունը։ Դատախազության համար ես մի բան եմ հասկանում, որ օրենքը ոնց որ պլաստինին լինի, ոնց ուզես մեկնաբանես։ Իմ տպավորությամբ սա Հայաստանի Հանրապետության պատմության մեջ ամենից խայտառակ քրեական գործն է։ Սա դասագրքերում է նշվելու այս գործի մասին։ Ռոբերտ Քոչարյանի պաշտպաններն առաջ քաշեցին տուժող կողմի մասնակցության հարցը։ Տուժողի ներկայացուցիչ Սեդա Սաֆարյանն առարկեց հիմնավորումներ ներկայացնելիս ընդգծեց հանգամանքը, որ անբաստանյալի աթոռին նստածների գործողությունների հետևանքով են քաղաքացիները ստացել տուժողի կարգավիճակ։ 2008-19 տարեկանում սպանված զինծառայող Տիգրան Աբգարյանի իրավահաջորդ Ռուզան Նահարությունյանը հարցադրում ուղեց անբաստանյալ Քոչարյանին։ Քոչարյանը մարտի 1-ի երեկոյան ժամը 9:00-ից հեռուստացույցով ելույթ ունեցավ, ասեց. «Մեր կողմից էլ զոհեր կան»։ Իմ որդին դեռ կենդանի էր կանգնած Լեոյի փողոցի վրա։ Ինչու սպանվեց իմ որդին, որպեսզի որոշ ասեն, որ երկու կողմից էլ զոհեր կան, հա՞։ Մարտի 1-ի զոհերից Գոր Քլոյանի հայրը Սարգիս Քլոյանը նույնպես դիմեց անբաստանյալին, հիշեցնելով նրա ամենահայտնի հայտարարություններից մեկը. Դուք ասել եք, ես տղամարդ եմ, իրանք է տղամարդ ես, տղամարդություն ունեցի, եր քո խստագույն պատիժը գրի։ Իմ լիազորությունների շրջանակներում գործ բարձահայտելը երբեք չի եղել, պես իմ պարտականություն, ընդհանրապես խառնվելու վիրավում չեմ ունեցել։ Եվ եթե պարոն Կոլոյանը դրանով է մտահոգված, առաջի հերթին պետք է հարցնի իրեն մոտ նստած դատախազները։ Քոչարյանի պաշտպանները միջնորդեցին անբաստանյալին ազատել կալանքից, որպես հիմք վկայակոչեցին սահմանադրական դատարանի սեպտեմբերի 4-ի որոշումը։ Խնդրում եմ, միջնորդում ենք պարոն Քոչարյանին անհապաղ ազատ արձակել և վերացնել որևէ խափանման միջոց, այսինքն չկիրառել այլ խափանման միջոց, ազատ արձակել։ Մեղադրող կողմն առարկեց պնդելով, որ սահմանադրական դատարանի որոշումից ամենևին չի բխում, թե Քոչարյանը պետք է ազատվի կալանքից։ Վերջինիս առաջադրված մեղադրանքը չի առնչվում նրա գործառութային անձեռմխելիությանը, այն է նրան մեղսագրվող առարկները չեն կարող դիտվել որպես նախագահի կարգավիճակից բխող։ Հետևաբար սահմանադրական դատարանի որոշման ուժով Ռոբերտ Քոչարյանին ազատ արձակելու հիմքեր չկան, միջնորդում ենք պաշտպանության կողմի ներկայացված միջնորդությունը մերժել։ Դատարանի բակում հավաքվել են քաղաքացիներ, մի մասը համոզմունք ունի, թե Քոչարյանը պետք է ազատվի։ Դատարանի բակում հավաքվածների մյուս խումբը հիշեցնում է 2008-ին Քոչարյանի եւ մյուսների պատճառով Երևանի կենտրոնում սպանվեց 10 քաղաքացի։ Մենք միշտ էլ ասում էինք, որ մարտի 1-ը չեն մարսել։ Պարզ ճշմարտություն է, նա ով որ ձերք է բարձրացրել սեփական ժողովրդի վրա, վաղ թե ուշ կանգնելու արդարադարձության առաջ եւ պատիժ է կրելու։ Ինչպես Քոչարյանն ասեց, իսկապես դասագրքային մակարդակով կջոկվեն ովքեր էին հերոսները, ովքեր էին չար տղաները, որոնք պետական իշխանություն օգտագործելով, բանակ օգտագործելով սեփական ժողովրդի վրա կրակեցին, հարյուրավոր մարդիկ բանտերում հայտնվեցին, հազարավոր մարդիկ տուժեցին, արտագաղթեցին։ 10 զոհեր են եղել եւ այդ իրադարձությունների արդյունքում են տեղի ունեցել, որի պատասխանատուն Ռոբերտ Քոչարյանն է։ Դատավարությանը հետևող քաղաքական գործիչներն ու իրավապաշտպանները պահանջում են մարտի 1-ի դեպքերի համար պատասխանատու Ռոբերտ Քոչարյանին եւ մյուսներին դատապարտել խիստ պատժի։ Անուշ Մարտիրոսյան, Անուշ Մուրադյան, Հովհանես Քյուրքչյան, Լուրեր։